Խոսրովն Ալբանդյանն ու Պարուհի Մարի Բադեյանն այսօր օրինականացրեցին իրենց հարաբերությունները։ Դերասանը նախահարսանեկան ֆոտոշարքն ու կարևոր օրվա մանրամասները վստահել է Bravo.am-ին։ Հայկական ավանդական հարսանեկան ուղուց մի փոքր շեղվել են Քարսի տուն, Փեսայի տուն, Բաքուն պարել չենք ունեցել։ Հանդիպել ենք եկեղեցում։ Խնջույքի հրավիրված են մեր հարազատներն ու ընկերները՝ իմ ու հայրիկիս դերասան Արտուր Ալբանդյանի գործընկերների մեծ մասը։ Պսակադրվել են Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում, երբ արդեն վստահ էինք, որ իրար հետ ենք լինելու, որոշեցինք ինձ այս եկեղեցում օրդություն ստանալ։ Կնքահայրը հոր եղբայրս տղան է։ Մեր գերդաստանում ավանդույթ ունենք, որ եղբայրներով միմյանց քավոր են լինում։ Կնունքիս քավորն էլ մյուս եղբայրս է, նշել է դերասանը։ Զույգը Մեղրամիսը վայրելու է Եգիպտոսում, շատ հոգնած ու լարված շրջան էր մեզ համար, պասիվ հանգստի կարիք ունենք։ Իդեպ ուղեգիրը Մարի Քերու ընտանիքի հարսանեկան նվերն է։ Ամուսնությունից հետո նորապսակները Խոսրովի հայրական տանն են ապրելու։ Դեռ ծնողներիս հետ կապրենք, մինչև նոր բնակարան ձեռք կբերենք, ասել է Խոսրովը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։